Մոտ 15 րոպե հետո կսկսվի Ֆինլանդիա-Հունգարիա հանդիպումը, մյուս խաղերը կկայանան ավելի ուշ, երբ ավարտված կլինի Հանրապետական ստադիոնում տեղի ունեցող Հայաստան-Անդորա խաղը։ Գևորգ Ղազարյան։ Մի քանի տարի առաջ Գևորգ Ղազարյանը հրաշալի մարզավիճակում էր, կարծես մի փոքր անկում ապրեց եւ հիմա կրկին գտել է իր լավագույն մարզավիճակը, հիմա խաղում է բարձր տրամադրությամբ, ամեն ինչ կարծես ստացվում է նրա մոտ, եւ հարված դարպասապահ հետ է մղում, նորից հարված եւ երկրորդ գնդակն է հասնում դարպասում։ Հրաշալի խաղարկեցին, այո, պաշտպանության նախարարն էլ է այստեղ։ Լավ ֆուտբոլը բոլորին կարող է բերել ստադիոն, այդ թվում երկրի ղեկավարներին։ Ֆուտբոլասերների թիվը գնալով շատանում է Հանրապետական ստադիոնում, գրեթե 60 է, գրեթե 60 է Հանրապետական ստադիոնը, իսկ դուք տեսնում եք կրկնապատկերը, Հենդրիկ Մխիթարյանն է դառնում գոլի հեղինակ, բայց մինչ այդ նաև շատ գրագետ խաղաց Յուրի Մովսիսյանը։ Այո, Յուրի Մովսիսյանը, բայց գոլի հեղինակն է Հենդրիկ Մխիթարյանը։ Տասնյոթերորդ րոպե, 2-0։ Մարկոս Մովսիսյան, գոլ, ոչ, կիսատ մնաց գոլը, թվում էր թե Մովսիսյանը, որ այսպիսի դիրքերից շատ հազվադեպ է վրիպում, կամ շատ հազվադեպ է, որ Մովսիսյանը դարպասը չի գրավում այսպիսի դիրքերից, այս անգամ բախտը ժպտաց, հյուրերին հաշիվն է, հիշեցնեմ, 2-0, և Հայաստանի հավաքականը մեծ առավելություն ունի հանդիպման մեկնարկում, հիշեցնեմ, 10